Հարցս ուղում եմ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարար պարոն Դումանյանին, այս մասին այլ կառավարության հետ հարց ու պատասխանների ժամանակ բազմիցս հնչեցրել եմ նախորդ նախարարի օրոք։ Հիմա կուզեի ձեր տեսակետը լսել, պարոն նախարար։ Երևանի պետական համալսարանը այս պահին չունի հոգաբարձուների խորհրդի նախագահ, չունի ռեկտոր և համալսարանի ժամանակավոր պատասխանատուի պաշտոնավարումն էլ վիճարկված է, այն դադարեցնելու և վերաբերյալ էլ համապատասխան դատական ակտ գոյություն ունի։ Եվ ենթադրաբար Երևանի պետական համալսարանը պիտի ունենա ռազմավարական զարգացման պլան, որը առնվազն գոնե կարտացոլ էր, թե դեպի ուր է շարժվում համալսարանը, բայց չկա փաստորեն և անհեռանկար ուղղությամբ է փաստորեն շարժվում Երևանի պետական համալսարանը։ Սա նշանակում է, որ բուհում բացարձակ անկառավարելիություն է տիրում, կառավարում գոյություն չունի, ես ենթադրում եմ, որովհետև նշածս հանգամանքները դա են վկայակոչում։ Եվ այստեղից ձևավորվում է իմ հարցի բուն էությունը, նպատակը որն է արդյոք, քանդել բուհը իսպառ։ Խնդրում եմ ներկայացրեք այս մասով դուք հանձամ, որպես նախարար այս պահին ինչ տեսլական ունեք, ինչ նպատակներ և քայլեր եք ծրագրում իրականացնել և ինչ վերահսկողական գործառույթ է մինչ օրս լիազոր մարմինի իրականացրել, որպիսի Երևանի պետական համալսարանում կայանա հոգաբարձուների խորհրդի նիստ, ընտրվի նախագահ, այնուհետև հրապարակվի ռեկտոր ընտրելու մրցույթի օրը և տեղ ունենան ռեկտորի մրցույթի ընտրությունները։ Շնորհակալություն։ Արդյունք պատասխանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Վահրամ Դումանյանը, համեցեք պարոն նախարար։ Շնորհակալություն, Տիկին Կոստանյան, շատ լավ հարց տվեցիք, նախ ցանկանում եմ շնորհավորել մեզ բոլորիս և ձեզ անձամբ, այսօր ընդունվեց Վարսական կրթության և գիտության օրենքը ամբողջությամբ, որտեղ դուք ևս ունեք ձեր ներդրումը, և այն միտված է Վարսական կրթության և գիտության հետագա առաջընթացին և զարգացմանը։ ԵՊՀ-ի մասով, շատ հետաքրքիր է, տեսեք, երբ որ մենք ասում էինք 5-4, դուք ասում էիք մենք չէ, այդ դրույթը խախտում է բուհի ինքնավարությունը, այլևս չի լինի նման իրավիճակ, հուսով եմ, ինչպիսին այսօր է, նախ ԵՊՀ-ն ունի խորհուրդ և նախարարությունը չի, որ պետք է խորհրդի նախագահի ընտրություն կազմակերպի, ինքնավարության շրջանակներում իրենք կարող են ընտրել այդ 50-50 հարաբերակցությամբ ուրեմն խորհրդի նախագահ, ես ինքս չգիտեմ ինչի չեն ընտրում։ Երկրորդ, ԵՊՀ-ն ունի կառավարիչ, տվյալ պահին կառավարիչը պրոռեկտորն է, որտեվ ժամանակավոր պաշտոնակատարը բան է, հիվանդ է, և անկառավարելի չէ ԵՊՀ-ն, ձեր տվյալները կարծում, այն որ առողջ վիճակ չի ԵՊՀ-ում, բնականաբար ես միանում եմ ձեր կարծիքին, միանշանակ, և ես օրենքը, որ մենք ձեր հետ միասին մշակեցինք, քննարկեցինք, կլուծի բոլոր հուսով եմ այն հարցերը, որը ձեզ և մեզ բոլորիս մտահոգում է։ Իհարկե ձեր մտահոգությունը տեղին է, լավագույն օրերը չեն ԵՊՀ-ում, բայց այսօրվանից կարծում եմ, բացվում են մեծ հնարավորություններ, որպեսզի ԵՊՀ-ում լուծվեն կուտակված կնճռոտ բազմաթիվ հարցերը, ի դեպ ոչ միայն ԵՊՀ-ում, այլ մնացած բուհերում ևս, այնպես չի, որ մնացածում բարվոք վիճակ է, իսկ ԵՊՀ-ում ավելի վատ, կարծում եմ ավելի վատ վիճակներ կան, քան ԵՊՀ-ի վիճակն է։ Այնպես որ այսպես անհատական հարցեր, այսինքն առանձին բուհերի խնդիր իմաստ չունի քննարկել, այլ համակարգային մոտեցմամբ կլուծվեն բոլոր հարցերը, այդ հարցերը մեկ օրվանոց լուծում չեն պահանջում, այլ ընթացք է, որի սկիզբը տրվել է այսօր
ձեր իսկ քվեարկությամբ։ Իդեպ շնորհակալ եմ շատ։ Արձագանք։ Պարոն նախարար, այստեղ նստած պատգամավորը իրավասու է քննարկելու ազգային ժողովում կառավարության հետ հարց ու պատասխանի ժամանակ ցանկացած հարց, որը բարձրաձայնում են քաղաքացիները, եւ այստեղ սահմանափակում գոնե օրենքով նախատեսված, ես տեղյակ չեմ կա այդպիսին, թե ոչ։ Ինչ վերաբերում է բարձրագույն կրթության գիտության մասին օրենքը ընդունելուն, որն էլ փաստորեն դուք դրանում եք տեսնում հեռանկար Երևանի պետական համալսարանում լուծելու այս ճգնաժամը, եւ ինչ այժմ չհանգուցալծված ճգնաժամներ պատճառաբանում եք նրանով, որ փաստորեն լիազոր մարմինը, որից է իրավասություն չի ունեցել գոնե հարց ուղղելու Երևանի պետական համալսարանի ժամանակավոր կառավարման համար ժամանակավոր պատասխանատուներին, արդյոք ինչու չի կայանում համապատասխան նիստը հոգաբարձուների խորհրդում նախագահ ընտրելու եւ հետագայում էլ մրցույթ հայտարարելու եւ ռեկտոր ընտրելու։ Ձեր պատասխանով ես հասկացա, որ դուք ձեր հույսը դրել եք բարձրագույն կրթության օրենքի ընդունված, այսօր ընդունված օրենքի վրա, որն էլ պիտի լուծի այդ ճգնաժամը։ Ամեն դեպքում նման, ուրեմն, եզրահանգումներ անելը դեռ վաղ է, որովհետև օրենքի կիրարկումից հետո մենք կարող ենք միայն որոշ ժամանակ անց գնահատականներ տալ դրա արդյունքների վերաբերյալ։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ։ Նախ ես կասկածի տակ չդրեցի, որ մենք այստեղ կարող ենք քննարկել ինչ-որ հարցեր, թե ոչ, եւ մենք քննարկում ենք, Տիկին Գոսնանյան, սա մեկ, դա ձեր իրավունքն է, բնականաբար դուք ավելի մեծ իրավունքներ ունեք եւ լայն, եւ ես հաճույքով պատասխանում եմ եւ քննարկում եմ ձեզ հետ, ապսոլյուտ ժամանակն է, քիչ, պատրաստ եմ երկար քննարկել, դուք գիտեք դա։ Երկրորդ, հոգաբարձուների խորհուրդը փորձեց ընտրի նախագահ, չհաջողվեց, հիմա իրենք պետք է էլի նախաձեռնեն եւ ընտրեն։ Մյուսը, եզրահանգումներ ես չեմ արել, ես կանխատեսում եմ անում եւ ակնկալիքներ ունեմ, որ այո, այս օրենքը մեզ ստեղծելու է տալու է հնարավորություն, որպեսզի բուհերը զարգանան։ Եվ ի դեպ, այդ զարգացումը երբևէ ես չեմ կապում ռեկտոր ընտրելու մեխանիզմների հետ։ Այնտեղ խորը ավելի սկզբունքային հարցեր կան կրթական ոլորտի վերաբերյալ, ոչ թե ռեկտորը երբ կընտրվի եւ ով կընտրի եւ ինչպես կընտրի եւ ով կքվեարկի։ Դա էական չէ, էականը բովանդակությունն է օրենքի։ Այդ դա է, որ ինձ հույս է ներշնչում, որ բուհերը կզարգանան։ Շնորհակալություն։